Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ալիևը չկարողացավ մարսել վիրավորանքը աշխարհը հռչակ ֆուտբոլիստի կողմից։ Քրիստիանոյի մուտքը Ադրբեջան արգելվել է և միջազգային հետախուզում է հայտարարել Ալիևը նրա նկատմամբ։ Ըստ էության, ինչպես որ կանխորոշում էինք, միջազգային սկանդալը իր կուլմինացիան կունենա։ Ալիևը արդեն սովորություն է դարձրել նման ապտակներ ստանալուց հետո միջազգային հետախուզում հայտարարելու հանրաճանաչ դեմքերի նկատմամբ։ Այդպիսում փորձում է խաղալ նրանց անվան հետ։ Սա կարելի է բնութագրել և ինքնապաշտպանողական գործողություն և թույլ ու նսեմ մարդու պավածք։ Իհարկե, այս ամենով Քրիստիանոյի նման ֆուտբոլիստին, ով աշխարհում ունի իր հստակ տեղը, հնարավոր չի լինի որևէ կերպ մտահոգելու։ Սիրելի դիտողներ, նաև ներկայացնում ենք Ալիևի դստեր Լեյլա Ալիևայի անդրադարձը Ռոնալդոյի հայտարարության հետ կապված։ Քրիստիանո, կար մի ժամանակ, որ հիանում է իր քո հաջողություններով որպես ֆուտբոլիստ, բայց այսօր հասկացա, որ դու արժանի չես դրան։ Դու ուղակի փառամոլ ինքնահավանի մեկն ես։ Ես խոսք եմ տալիս, որ այն ամենը, ինչ ասել ես, դու չես մարսելու։ Ես ամեն ինչ կանեմ, որ քո նորաբաց հյուրանոցը չաշխատի, որը գտնվում է Բաքվում։ Եվ ընդհանրապես, դու այլևս ոտք չես դնելու Ադրբեջան։ Նույնիսկ վախենալու ես ադրբեջանական թիմերի հետ ֆուտբոլային հանդիպում անցկացնես։ Դա քեզ խոստանում եմ, ասել է Լեյլա Ալիևան։